Ողջույն, սիրելի հետևորդներ, ոնց եք։ Ես շատ լավ եմ, գտնվում եմ հայրական տանս, Արտաշատում, ավելի ուրախ եմ, աչքերս երևի ավելի լավ է փայլում, դե որովհետև յուրաքանչյուրն էլ, որ գալիս է իր ծնողներին տենում է, շատ ուրախանում է, սիրելի հետևորդներ։ Ես իմ պահով եմ ասում, որ ես անչափ ուրախանում եմ, որ գալիս եմ ծնողներիս տեսնում եմ ողջ եւ առողջ եւ կարողանում եմ հետները խոսալ, ասել, ժամանակս անցկացնել եւ այսօր մայրիկիս հանձնարարություն եմ արել։ Հիմա նախ մի հատ հələ ցույց տամ դուրսը, տեսեք կա անպամած, մռթնած, անձրև ա գալի, բայց ծառերը սիրուն ծաղկել են։ Իսկ մեր մոտ Ստեփանավանում անգամ սկի ծառերը տեղից իրար չեն էլ եկել, իսկ ստեղ ծառերը ծաղկել են։ Այ իսկական գարնան շունչը գալիս է մեր մոտ։ Մալեսա գնամ ներս, նեմ ինչ են անում մամաս ու պապաս, ասել եմ գնում եմ դուրս նկարահանում անելու։ Մամաս էլ շփշփալով այ գործեր ա անում, մաքրում, սրբում, պապաս էլ ինչպես միշտ կամպյուտերով ընտրություններ ա նայում, լուրեր ա լսում։ Ես էլ այ այսպես ուրախ զվարթ մեր տան մեջ ման եմ գալիս, սիրուն։ Հəl կանի մամայիս աշխատավայրը ձեզ ցույց տամ։ Մամայիս աշխատավայրը, մամաս բացակայում է այս պահին, տեղում չի, բայց աշխատավայրը, հələ նայեք։ Սիրուն, արե, հավաքե, շարել ա යաշիկի մեջ։ Այսենց պիտի սիրուն ակուրատնի համը යաշիկի մեջ շարում ա, սկոճում, սիրուն, ակուրատնի նոր տալիս ա պատվիրատուին։ Տեսեք, ինչքան սկրեպը, որը վերջացնում կապում ա, սկոճը, ակնոցները, մամաս առանց ակնոցի չի կարող շարի։ Մկրատը, սաղ սիրուն իր աշխատանքն ա, կատարում ա մեծ սիրով։ Պապաս էլ ըլընդե նստած, սիրուն, իրա համար կամպյուտեր ա նայում, թերթում։ Մամես ուր է, զադաչա եմ տվել մամայիս, գնացը չի եկե։ Մամաս ասում ա հիվանդ ա երկու օր ա, արի, արի, կապ չունի հիվանդություն, արի, դեղ մեղ խմի, լավացի, աղջիկը տա եկե։ Հեսա տես ինչ ենք ուտելու, մամայիս ասում եմ, մամա, գիտես ինչ եմ ուզում ուտելու, ասում ա, ինչ, Գոհար, ասում եմ, խավից եմ ուզում, այն ջրիկ խավիցը, որ մենք փոքր ժամանակ սարքում էիր ուտում էինք, շատ համով ա լինում, մանավանդ մամայի սարքածը, ինչքան ուրիշ տեղ ես տենց խավից եմ ուտում, մեկ ա, էդ համը չունի։ Ու իմիջիայլոց Ստեփանավանում, չէ, սիրելի հետևորդներ, այդ տեսակի խավից չկա։ Այդ տեսակի խավից անում են մենակ երեխաների, փոքր երեխաների համար, այնտեղ որ ասում ենք խավից, խավից հասկացողությունը դա սմետանով ա։ Սմետանը ինչ որ դնում են հալվում ա, յուղը դուրս ա գցում, ու սենց, չգիտեմ, մի խառը տեսակի խավից ա, բայց դա էլ ա համով, նենց չի որ վատ ա, բայց դե ես սովոր եմ իմ մանկության եկած այն խավիցին, որը մամաս ա պատրաստում։ Հիմա ասել եմ, մամա ջան, ջանդ յուղի, թավեն հանի, յուղը լցրու, սիրուն սարքի, տենանք ինչ ա ալնում, աղջիկդ խավից ա ուզում ուտելու։ Նենց որ մամաս էլ արդեն սենց պատրաստվում ա, հագե, կապե, սիրուն տեղը տեղին, որ գնա խոհանոց ու պատրաստի խավիցը, որը այ իսկական խավից ուտելու եղանակ ա, սիրելի հետևորդներ, անձրևոտ, մռթնած խավիցը պիտի ուտես ու մի քիչ պառկես, քնես։ Այսօր առիթից օգտվել եմ, որ հայրական տանն եմ, խավիցն ուտելու եմ, մի քիչ պառկեմ, քնեմ, հանգստանամ, կտրվեմ առօրյա գործերից, երկու օր ա արդեն աշխատավայրում չեմ ու իմ համար շատ անսովոր ա, սիրելի հետևորդներ, որովհետև ես միշտ սովոր եմ, որ պետք է աշխատեմ, գործի գնամ, անեմ, սովոր չեմ, ուտեմ ու քնեմ, բայց այսօր բացառություն ենք անելու, մանկությունն ենք հիշելու։ Հեսա գնամ տենամ Շուշանիկս, ասի գամ խոհանոց, տենամ մայրիկս ինչ ա անում, եկա պատուհանի մոտ ու էս ծառը ինձ նենց գրավեց, սիրելի հետևորդներ, հələ տեսեք ինչ սիրուն ա ծաղկե, շատ սիրուն ա։ Մամ, էս ինչի ծառ ա։ Նուշ։ Նուշ։ Աման, ըլը։ Տակն է սև սմորոդինան ա դեղին։ Դեղինն է, սև սմորոդինան ա։ Բայց մամ, նուշը չէի տեսի, այս են սիրուն ծաղկած, լի ինչ լավն ա։ Բայց առաջինը նուշն ա ծաղկը, մամ։ Այո։ Հա՞։ Հա։ Բայց ես գիտեի, որ նուշը ուշ ա բերք տալի, դրա համար։ Զարմացա, հա։ Նռներն է, նուռը ամենաուշն ալնեմ, վրեն էլ նռերնից մնացել ա։ Հիշում ես, մամ, որ մի երկու-երեք հատ մնացել էր, պապան գնում գալի, ասում էր, նուռը չգամեք, նուռը այ այդ նռներն ա։ Պապաս չի տեսել, որ նռները չեք խաղ, այ կնիկ։ Հələ կայն տենանք մայրիկս ինչ է անում, հələ կայն։ Ես հարցնենք ոնց ա սարքում։ Ինչ ես անում։ Ահա, էս է իմ մայրիկը, սիրելի հետևորդներ, իմ ղոչաղ աշխատասեր մայրիկս, պատվերս ա կատարում։ Մամ, ինչ ես բա ջուրը տաքացնում։ Տաք ջուր լցնենք։ Տաք ջուր վրեն լցնես։ Այո։ Ոնց է սարքը, մլը մի հատ ձևերն իմանամ, հա, նմանում եմ քո նման, համով չի լինում, այ կնիկ։ Էդ ինչ գաղտնիքներ ունես։ Համի գաղտնիք, Շուշանիկ։ Այ, համի գաղտնիք, Շուշանիկ, հա, Մառանիկը փոխվել ա Շուշանիկ։ Շուշանիկ։ Կլնի, այո, էլի, որ կարա քեզ դրեմ, հա։ Այո։ Ահա, տես, ինչքան շատ կարագ ա դրել մայրիկս, էս ա սարքում էլ, ուտենք։ Մամ, հիշում ես փոքր վաղտ ինչքան էիր սարքում ուտում էինք, հա։ Ինչքան։ Հա, սարքում ենք էլի։ Հա։ Պապան կանչում ա, տենանք ինչ ասում։ Պապան կանչում ա։ Ինչ ա ասում պապան։ Հա, պապա։ Ահա։ Տեսեք, տժտժում ա կարագը։ Մամ, դե լը ձևերով ասա, որ իմանանք, մեր հետևորդներից է հետաքրքիր կլինեն, թե ընտրյալ հատիկ ոնց ասի, Շուշանիկի գաղտնիքը ոնց ա լին։ Հա, կարագը հարվել ա։ Յուղով, եթե կարագ չունեք, յուղով։ Մամ, մեզ փոքր վաղ յուղով էր սարքում, թե կարագով։ Ինչը։ Որ մենք փոքր վաղ ուտում էինք յուղ էր, թե կարագ։ Որը պատահեր։ Որը պատահեր։ Ահա։ Երեք գդալ ալյուր լցնենք։ Երեք գդալ։ Հա, երեք գդալ։ Բա կարագը չափ ունի, թե չէ։ Չէ, դե ինչքան ես ուզում, որ այնքան որ Հա։ պետք է ալյուրը Հա։ շատ չլինի, էլի։ Ջրիկ։ Ասենց որ դաղվի։ Կարմրի։ Հələ ձեռը դե մի հատ տենա մեջը ոնց ա պղպջակները, հա, տես տալիս ա։ Ինչքան շատ էլ ա, պիտի ուտես։ Իո։ Հա։ Այդքան ուտել կլինի, առավոտը կերցրել ես, կեսօրվա եմ ես այս կուտեմ, իրիկունն էլ արդեն բան ա, հատիկ լոբիա դրե փեջի վրա, եփում ա։ Կաշտժած։ Կարմրի։ Դի կարմրի, իլկանի խառնենք, Շուշանիկ, էդ ուր գնացիր։ Ինքը կարմրի։ Մամ, դու խառնի, մամ։ Դու լավ կգիտես, կարող ա այդ խավիծը քեզ ա սիրեմ, ես խառնեմ չլինի։ Չէ լավ, չէ լավ։ Չէ լավ, չէ լավ։ Ծանոթի միջոցով ա։ Մալադեց, մալադեց։ Պիտի այնքան Հա, լինի, մինչև կարմիր լինի։ հա։ Հետո վրան ինչ ես լցնում։ Ջուր։ Ջուր ու վсё։ Բա պեսոկ չկար, քաղցր էինք ուտում։ Կարանք աղի անենք, պապ։ Չէ։ Աղի չեմ ուզում, շնորհակալ եմ։ Դե պեսոկը հետո որ լցնես կդաղվի, կդառնանա։ Հե պեսոկը ե՞րբ ես լցեմ, ջրից հետո։ Հա, Հա, շուտ լցնես կդառնանա, հա։ կվառվի։ Բա։ Արի աղ լցենք ես։ Մի օր տաթևն ասեց, մամա, անես բան կուտեի, մանի, Ահա։ մանի կուտեի, ասի Ոչ, ես էլ եմ սիրում։ Ասի, հեսա Տաթև ջան, եփեմ, ախորժակով նստե, սարքինք, ասի, բանը, պեսոկն էլ լավ լցեմ, թող համով լինի, մի բուռ աղ լցեմ։ Վա, բայց այդ ինչ միամիտ։ Միամիտ։ Հա։ Աղջի, որ չտարանք դինք վերաններս, աղի քզուտ։ Հա։ Աղի, հիմա ինչ անենք, լավ, նայ Ահա, խնդրեմ։ Այդ կարող ա կնիկ դիտավորյալ ես, արե հարս խանымին աղի ես կերցրել։ Հիմա ուշքից գնացել ենք, տարանք թափից, լավ ա, մի քիչ կաթ կար, լրիվ չի արել, նորից սարքից։ Հիմա մամ, ասում ես ախորժակս բացվի, մանի էլ ուզեմ, չեմ ջոկում։ Եթե Անժել ես տնես կար։ Անժելն ով ա։ Էն ներքև Անժելն ենք, նրանցից է կաթն առնեմ։ Հա, 400 գրամ լիտր է։ 400։ Հա։ Լավ չէ, 400։ Մեր մոտ Ստեփանավանում 200, 250։ Հələ որ շատ է վերցնես, ասենք թե քո գործի համար անդադ վերցնես, 170-ով էլ են տալի։ Գործ անեմ, կամ 200 առնեմ բերեմ։ Հա։ Չէ, լուրջ 400։ Ոայ, դե ինչ թանկ ա, մանի ուտելս չեկա։ Մենք սովոր ենք մեր գներին։ Հա։ Մածունն էլ են էլ 400։ Գիտես ինչ է որ կարմրում։ Ինչի՞։ Ինչի՞։ Յուղը շատ է։ Քիչ է, յուղը շատ։ Յուղը շատ է, ալյուրը։ Կողեց սկսեց կարմրել։ Արդեն կարմրում է էլի, բայց ես հիշում եմ, սենց կարիչնիվի գույնի էր էլ նման։ Ես սենց խափուսիկ բաներ չանես աղջկատ կերծնես։ Նենց որ հիշում եմ սա։ Շուտ էիք խավից ուտում փոքր Հա, ժամանակ։ սիրում Իրեն էի։ 20 տարի է խավից չեմ եփել։ Ահա։ 20 տարի է, մեզ ճամփել ես ու չես եփել։ Հա։ Հա։ Ահա։ Պապադ էլ չի ուտում, ասում է, Պապաս խի չի ասում է, ուտում։ հղի կնանիք են ուտում, կամ էլ նոր տղա բերած։ Ահա, ինչ որ աղջիկ են բերում, խավից չեն ուտում։ Ով որ տղա է բերում։ Ինչի, ի՞նչն է տարբերությունը։ Ծննդաբերությունը նույն բանը չի, աղջիկ կբերես թե տղա։ Բայց ինքը աղջիկ է շատ սիրում։ Պապա, չէ, հա, բեն չի ատեց ասեմ։ Բան ա սիրում։ Բա, սաղ երեխեքն էլ լավն են, աղջիկ էլ լինի, տղա էլ լինի, թող առողջ լինեն։ Այո, կարևորը Այո, թող առողջ լինեն։ Երկու երեխաներն է պետք է, թե աղջիկը, թե տղան։ Իմ կարծիքով էլ պետք են, չգիտեմ։ Ես ընդհանրապես տղասեր եմ, տղա երեխա եմ շատ սիրում ու ասում էի, որ առաջինը, որ Կարուշին ունեցա, ասում էի, բանա, այնքան պիտի երեխա ունենամ, մինչև տղա ունենամ, մենը երկրորդը տղա ելավ ու քիչ ունեցա։ Ու փոշմանել եմ, որ քիչ եմ ունեցել։ Մամ, դուք փոշմանել ես, որ քիչ ես ունեցել, ասա։ Ինչի երեք հատ, մի երեք հատ եք ունենայիր էլի։ Ինչի՞։ Պատկերացնում ես, վեցը փեսա։ Հա, ինչ, բայց կարող է տղա էր ծնվում։ Ինչ գիտե իր աղջիկ, վեցը փեսա։ Վեց հատ հարս։ Չէ, չէ, չեմ ուզում։ Ինչի՞։ Ինչ, ունենք, գոհ ենք։ Հա։ Աղջիկների ճուշուտ կպսակեիր, մի անհանգիստ։ Տղա հարսներն է շուշուտ կբերեիր։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Լցնում Ինչ ես ունենք, արդեն։ Աստծուց գոհ ենք, ինչ ունենք։ Այո, այո, Աստծուց ամեն րոպե պետք է գոհ լինենք ամեն բանի համար։ Դա համաձայն եմ։ Կարմրում ա, հələ, ահա, մոտ ա ոնց որ մամ գույնը։ Ոնց որ ուզում ենք վառենք, Ոնց որ գույնը։ Ուր գնամ, որ ես գնամ ով նկարի։ Հեռու պիտի գնաս, Հեռու։ Շալու է։ Էլ հեռվից կնկարեմ, լցու այրվածքներ չստանանք։ Ջուրը նախօրոք մամ տաքացրել ես։ Տաքացրել։ Տաք թե եռման։ Տաք է, էլի պիտի եռման լինի, բայց Որ սառը լցենք ինչ կլինի։ չգիտեմ։ Չես փորձել։ Ոչ, հեռու գնա։ Հեռու եմ, ահա, հեռու, հեռու եմ եկել։ Ուրեմն մի քիչ կարմրի։ Ինչի, հələ։ Լավ Ոչ չի։ սպիտակ չլինի։ Հա։ Վախ, մատս վառը։ Է, հա։ Ինձ ասիր արի ես կողմ, դու մատդ վառիր։ Հիմա պոպոկ ոնց եմ շարելու։ Պոպոկը։ Всё։ Վերջ։ Խանումն էլ լսում է, սա վիդեոս կնայի, կտենա, մատդ վառել ես, մամ ջան, նենց որ պոպոկը մի երկու օր էլ կուշացնես, կասես մատս վառել եմ, աղջկաս խաթր։ Դե լցրու։ Օй, թշաց, ահա։ Սպասես գոլորշին գնա, նոր խառնում։ Որ ձեռդ չվառես։ Հա։ Եթե գոլորշի ժամանակ արի, Ահա, ինչ անուշոտն ընկավ։ Էդ տենց քիչ-քիչ ես անում, որ գնդիկները չտա։ Ահա, ահա։ Всё, հաստատ պոպոկ չշարեց։ Ահա։ Տենց լավ է, լավ, այ մարդ։ Մամ, սաղ ջերմոցի ցելոֆանները ճղվել ա, գիտես, չէ՞։ Տարավ քանի։ Այո։ Սա։ Դե Արտուշին ասա թողնի մի հատ նայի։ Ահա։ Չէ։ Ես գիտես ինչ եմ ասում, սիրելի հետևորդներ, ես դա հիշում եմ փոքրուց է, որ խավիծը երբ որ ջուրը լցնում էին, պիտի գային մի հատ սուտ խոսային, խաբեին, որ խավիծի յուղը հլնի երես, հիմա ասի մի հատ կանի մամայիս խաբեմ, որ խավիծի յուղը հլնի երես։ Է լավ բան որ խաբի քեզ։ Շուտ է։ Կասեին մի քիչ հետո կխաբեին։ Ես էլ շուտ խաբի, անյուղ խավից էսակ ուտենք։ Պեսոկը կանես, չմոռանաս, կուղել։ Հիմա ինչ ես լցնում, մամ։ Շաքարավազն է լցնում, շաքարավազը։ Որ լցնում ես, գույնն ավելի է կարմրում։ Հիմա որ շաքարավազը ալյուրի հետ անենք, սև կլներ գույնը։ Դաղվեր։ Դաղվեր։ Իմանամ քաղցրությունը։ Քաղցրությունը կփորձես հետո։ Հետո կտենանք քաղցր չի կավելացնենք, էլի, էլի, հա։ Ինչ։ Կտենանք քաղցր չի ուտելուն, որ ավելացնես, ինչ պիտի լինի։ Քաղցր չէր։ Մի քիչ էլ աղ պիտի։ Աղ ինչի։ Պճոց։ Խառնեմ է, որ պեսոկը բան չլինի։ Մի քիչ։ Всё, այդպես պիտի պղպտ բաներով այդպես բան լինի, չէ՞, Լենա։ Մամ, մեկ էլ այդ ձև բանն ա ալնում, շուջուխի խմորն ա այդպես պտպտում, չէ՞։ Շուջուխը որ անում ենք, այ այդ ձևի խմորը ճպճպճմո։ Ինչքան պիտի տենց էփի։ Մի քիչ էփի, հեսա։ Հա, հա, դե լավ։ Այ հիմա մամ սկսեց յուղը դուրս տալ, այ հիմա պիտի խաբեի։ Շուտ ես խաբում։ Շուտ ես խաբում։ Հա, ահա։ Տես յուղը հելավ արանքներով են։ Այսպես պիտի յուղը լինի։ Այո, այո։ Ընտիր, ընտիր։ Օй, ահա։ Հիմա անջատենք։ Մանկությունս եկավ աչքիս առաջ, չգնաց։ Ահա, մալադեց։ Եկավ մեր խավիծը, չէ՞։ Ես առանց հաց եմ ուտում խավիծը։ Այսքանն է մինչև ուտեմ, լավ, համով։ Պեսոկը բերեմ, հանկարծ որ բան լինի, Պեսոկը, հա, բեր։ Բայց ինձ թվում է լավը պիտի լինի։ Տոկ-տոկ եմ ես սիրում ուտել։ Ուտեմ, տեսնեմ, թե ինչ հոյ։ Ապրի մայրիկս, տեսնենք խափուսիկ ա արե, թե են առաջվա նման ա սարքել։ Հələ մի հատ ուտեմ։ Արտակարգ։ Հա։ Արտակարգ։ Մի քիչ քաղցրը պակաս է, բայց կավելացնենք, ոչինչ։ Անմահական։ Մի քիչ լիս, մամ, հա։ Всё։ Շատ համով է։ Արտակարգ, ես սիրում եմ եռման ուտել, սիրելի հետևորդներ։ Եթե մի փոքր սառում ա, չեմ կարում, խասյաթ, ինչ անեմ։ Շատ մարդիկ ասում են, որ ստամոքսին վնասական է, բայց դա կապ չունի։ Ես տաք եմ սիրում ու ոչ մի ստամոքսի հետ կապված հələ մինչև հիմա խնդիր չեմ ունեցել։ Թու։ Բա, Իմ ստամոքս շուտ ա ցավում։ Քոնը շուտ ա ցավը։ Ես խնդրեմ։ Քեզ չեմ քաշել, էլի մամ, հա։ Հա։ Ու ամեն ինչով չես քաշի, ղոչաղությունը հերիք ա։ Հա։ Ճիշտ ա, թող ինչի, թող ամեն ինչով է քաշեմ։ Ես մենակ ուրախ կլնեմ մամայիս նման որ ելնեմ, սիրելի հետևորդներ։ Շատ ուրախ կլնեմ։ Այս տարիքում էլ առավոտից իրիկուն աշխատում ա։ Եղինջ ա քաղում, բերում, տանում ա, վաճառում ա, սիրելի հետևորդներ։ Հիմա պատկերացրեք, այսօր անձրև ա դուրսը գալի։ Պապայս ասում ա, Հիվանդ եմ, դրա համար հա, չեմ գնում։ Պապաս համ հիվանդ ա, պապայս էլ ասում ա, կարող ա գնամ մի քիչ եղինջ։ Այ կնիկ ջան, ցուրտ ա, հիվանդ ես, հերիք ա։ Ես ա ձեզ ցույց եմ տալու, թե ինչքան էլ ունի քաղած, սիրելի հետևորդներ։ Պոպոկը շարում ա, տան աշխատանքները, դե որ հարսիկս ստեղ չի, Վայ, մի շաբաթ, հա, մի շաբաթ հարսիկս տեղ ա գնացել, մամաս ինչ եկել եմ, ասում ա, վայ, հարսիկ ջան, արի, վայ, Տաթև ջան, արի, իրոք, այո, մեր հարսիկի տեղը շատ-շատ երևում ա, հիմա ստեղ ըլներ, հաստատ հարսիկս էր պատրաստելու, դուք սաղդ գիտեք հարսիկիս, տանելու էր, բերելու էր, դնելու էր, մենք իրան շատ-շատ սիրում ենք, ու կուսեի, որ այսօր ստեղ ըլներ, տենայի կարոտ էլ էի հարսիկիս, բայց դե ոչինչ, տեղ ա գնացել, թող մի շաբաթ երեխեքը արձակուրդ են, թող ինքն է հանգստանա։ Էնպես որ ես շատ ուրախ կլինեմ, որ քաշեմ լրիվ առումներով մամայիս, մինչև նա ինչ տարիքում էլ աշխատում, մտածում ա իր ընտանիքին, օգսերը օգալուն, օգնելուն, որը շատ ողջունելի ա, սիրելի հետևորդներ։ Խավիծը սառում ա, սառը չեմ սիրում, ուտեմ, հետո կմիանամ ու ցույց կտամ ձեզ եղինջները մայրիկիս։ Ոչ։ Խավիծը կերանք, սուրճն էլ խմենք, հա, մամ։ Նոր սիրուն, ոյ թե մի քիչ քն։ Անսերը քեզ։ Հա, ես անսեր եմ։ Ես անսեր եմ սիրում, չեմ կարում մի պուճուր վրեն սերը լավ չեմ կարում կոֆեն խմեմ։ Զարմանում եմ առաջներում ոնց եք հիշում եմ, սերը հանը մի հատ առանձին բաժակների մեջ լցնում շարում էիք։ Օք։ Մելը մինչև էփելը, ճիշտ եմ հիշում։ Հետո էլը բանը, եռը լցնում վրեն տենց խմում էին։ Ասում էին, եթե սերով չի, արհամարած կոֆե է։ Հա, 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 արհամարած սերը ոնց փրփուր ոնց ես կարում դա խմես, չի լինում։ Ինքն է։ Այնպես որ սուրճս է խմեմ, ամենալավ սուրճն ա, ինչի համար ամենալավը, սիրելի հետևորդներ, որովհետև սուրճը խմում ենք ես ու մայրիկս, ու հայրական տանը, դե հայրիկս կոֆե չի խմում ընդհանրապես, հա, ընդհանրապես հայրիկս սուրճ չի խմել երբևիցե։ Շատ լավ ա։ Ժամանակ մի անգամ ամոթու խմել ա։ Ամոթու խմել, էփել էիք մը, հա։ Ամոթու խմավ էլ։ Առաջի ու վերջինն ա էլ, էլի, ես իմ էդ ինչ ձևել էփել էիր այ կնիկ։ Զոնքան չի կոֆե այլ է։ Հա։ Այնպես որ սուրճս խմեմ, սիրելի հետևորդներ, մի քիչ էլ հանգստանամ, հետո տեսնեմ եւ կկարողանամ գնալ ձեր հետ։ Այնպես որ հələ որ առայժմ եմ ասում հաջողություն, մնաք Աստծով, կհանդիպենք։